Բարի ողջություն եմ ցանկանում բոլորիդ, սիրելի ծնողներ, հարգելի ծնողներ, քանի որ հիշում եք նախորդ եթերում, որ ասել եմ, հայտարարել եմ, որ մենք լինելով 44 օրյա պատերազմի պետության կողմից դատական կարգով ճանաչված որպես տուժողի իրավաճառներ, մենք պահանջատեր ենք ու մենք իշխանությունները պարտավոր են մեզի ներկայացնել ամբողջական զեկույցը, որը կատարել է քննիչ հանձնաժողովը Անդրանիկ Քոչարյանի ղեկավարությամբ։ Ուրեմն գիտեք այդ պատմությունը չեմ ուզում կրկնվեմ, որ զեկույցը գնաց եզրակացությունը գնացել ազգային ժողով, ազգային ժողովի երևի չել քննարկել այդ թեման ու ուղարկել են արխիվ, բայց դե էդի ամենայդպես իմ անունից եմ կարող ասեմ, և ասում եմ իմ անունից ասեմ և իմ ընկերոջ կողմից ասեմ, որ մենք դրա հետ համաձայն չենք ու ամբողջական պետք է ամեն ինչը ներկայացվի մեզի։ Հիմա դիմումը, որ ասել էի պետք է պատրաստվի, դիմումը արդեն պատրաստ է, հիմա իմ դիմաց դրածը կարամ ընթերցեմ, չնայած կարելի է ընդամենը վերջի, այսինքն դիմումը սենց է, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին, էսի կարդում եմ, որ այն մարդիկ, ովքեր որ չեն լսել ինչի մասին է խոսքը, պատկերացնեն ինչ է պահանջը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին լույսի ճրագ ՀԿ նախագահ Արսեն Ղուկասյանից, ճշմարտության իրավունք ՀԿ նախագահ Տաթևիկ Սողոյանից, ՀՀ սահմանադրության 108 հոդվածի առաջին մասի համաձայն պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/4 պահանջով ազգային ժողովի իրավասության մեջ մտնող և հանրային հետաքրքրություն ներկայացնող հարցերին վերաբերվող փաստերը պարզելու և դրանք ազգային ժողով ներկայացնելու նպատակով իրավունքի ուժով ստեղծվում է ազգային ժողովի քննիչ հանձնաժողով։ Նույն հոդվածի 4-րդ մասի համաձայն պաշտպանության և անվտանգության բնագավառներում քննիչ հանձնաժողովի լիազորություններ կարող են իրականացնել միայն ազգային ժողովի իրավասու մշտական հանձնաժողովի պատգամավորներ ընդհանուր թվի առնվազն 1/3 պահանջով։ ՀՀ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 25 հոդվածի առաջին մասի համաձայն քննիչ հանձնաժողովն իր գործունեության արդյունքում ազգային ժողովի նախագահին ներկայացնում է զեկույց, որը ներառում է հանձնաժողովի ստեղծման համար հիմք հանդիսացած հարցի վերաբերյալ պարզված փաստերը, ինչպես նաև դրանց առնչությամբ ձեռնարկվելիք միջոցների վերաբերյալ հանձնաժողովի եզրահանգումները։ Նույն հոդվածի 4-րդ մասի համաձայն զեկույցն ազգային ժողովի նախագահին ներկայացնելուց հետո 1 ամսվա ընթացքում քննարկվում է ազգային ժողովի հերթական նիստում։ Վերոհիշյալ նորմերը վերլուծությունից բխում է, որ քննիչ հանձնաժողովի զեկույցը քննելով հանրային հետաքրքրություն ներկայացնող հարցերը պետք է լինի հանրամատչելի, փաստաթուղթ, քանի որ ենթակա է ազգային ժողովի հերթական նիստում քննարկման։ Ճշմարտության իրավունք և լույսի ճրագ հասարակական կազմակերպությունների գործունեության առարկան և խնդիրներն են ի թիվս այլնի օրենքով սահմանված կարգով պատերազմի հետևանքով զոհված և անհայտ կորած անձանց և նրանց հարազատների իրավունքների պաշտպանությունն ուղղված նախաձեռնությունների իրականացումը։ Հաշվի առնելով վերոգրյալը, խնդրում եմ հնարավորություն տրամադրել ճշմարտության իրավունք և լույսի ճրագ հասարակական կազմակերպությունների ներքոստորագրյալ շահառուներին, որոնք հանդիսանում են 44 օրյա պատերազմի հետևանքով զոհված և անհետ կորած անձանց հարազատները, ծանոթանալ 44 օրյա պատերազմի հանգամանքներ ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի զեկույցին։ Լույսի ճրագ ՀԿ նախագահ Արսեն Ղուկասյան, ճշմարտության իրավունք նախագահ Տաթևիկ ստորագրությունները դրված արդեն։ Ուրեմն սիրելի ծնողներ, նախորդ անգամ ասել եմ, ևս մեկ անգամ էլ կրկնում եմ։ Այս թուղթը պետք է հանձնվի ազգային ժողով։ Բոլոր հիմա մենք, քանի որ օրենքով սահմանված իրավունքները մեր, ասենք, ծնողների հետ կապված դա անհետ կորածների և զոհվածների
առաջնահերթությունը դնում ենք ինչի, քանի որ օրենքով ստացել են իրանք ժողովի իրավաճորդ, այսինքն օրենքի տարով իրանք իրավունք ունեն ստանալու պատասխան։ Հասկանում եմ նաև, որ խնդիրը երևի ոչ թե մենակ ծնողներինն է, այլ նաև համազգային խնդիր է։ Եթե կլինեն այլ հասարակական կազմակերպություններ, ովքեր որ կգտնեն, որ իրանք էլ իրավունքներ ունեն այս ամեն ինչը իմանալու, բոլոր հանրության արդեն մեծ ավելի բանի կողմից, կարան իրանք նաև միանան այս ամեն ինչին։ Համենայն դեպս ես ծնողնի, քանի որ գիտեք, գտնում եմ տնային կալանքի տակ դուրս գալու հնարավորություն չունեմ, ծնողներին արդեն խնդրել եմ, որ մոտենան այս դիմումները 3 օրինակից ենք պատրաստել։ Մեկը ոնց որ ասած նավսյակի մեր մոտ, այն երկուսից ուրեմն մեկը ստորագրությունները ամբողջական արդեն լինելու դեպքում ես համոզված եմ, որ շատ մարդիկ կմիանան սրան, քանի որ նորից եմ շեշտում, սա ինչ-որ քաղաքական նպատակներ չի հետապնդում, ում ուզում եք պաշտեք, ուզում եք նիկոլական ելեք, ուզում եք քոչարյանական ելեք, դաշնակ ելեք, հնչակ ելեք, բուդդա ելեք, կրիշնա ելեք, ինչ ուզում եք ելեք, կապ չունի ոչ մի ձևով, ոչ մեկ ձեր բաներին չի խոչընդոտում, բայց ձեր երեխեքի համար պատասխան ուղղակի պարտավոր եք ստանալ, հարգելի ծնողներ։ Կարծում եմ այդ իրավունքը ձեզնից ոչ մեկ չի կարող ոչ խլի, ոչ ինչ-որ սահմանափակի ձեր իրավունքները, որ դուք ձեր զոհված եւ անհետ կորած ես համոզված եմ նաև կուզենան այս ամեն ինչին միանան նաև հաշվանդամ դարձած տղեկի ծնողները, նրանք էլ ողջ առողջ երեխեք են տվել, տարել եք, ինվալիդ կեսմարդ բերել եք, տվել եք այս մարդկանց, բայց մարդիկ պետք է պարտավոր են ճշտել, ով էր մեղավոր իրանց երեխու հաշվանդամության արդյունքը, ով էր մեղավոր, ու այդ մեղավորները բոլորը պետք է կրեն իրանց պատիժը, անկախ նրանց քաղաքական դիրքից, քաղաքական, չգիտեմ, իշխանություն են, ընդդիմություն են, ով ուզում են լինեն, սխալ են, պարտավոր են կրել պատասխանատվություն։ Ուրեմն ժողովուրդ ջան, ծնողներին խնդրում եմ, որ ինձ այս հարցում օգնեն, մի քանի օր ինձ թվում է ճիշտ կլինի, որ այս դիմումները ազգային ժողովի դիմացը փոքր սեղան դրվի ու այս ստորագրությունները հավաքվի, քանի որ մենք չենք կարող այդ ֆիզիկական այդ հնարավորությունը տեխնիկական չունենք, որ բոլոր զոհվածների տներով գնանք ու սենց ես այս եթերը անում եմ, խնդրում եմ այս եթերը մաքսիմալ տարածեք, որ բոլոր ծնողներին էլ հասանելի լինի այս իմ խոսքը, կփորձենք կազմակերպենք հետևյալ ձևով մի քանի օր թեկուզ ցերեկվային նորմալ մի քիչ ժամին հասկանում եմ դուրսը ցուրտ է եւ այլ, բայց որ ստորագրությունները հավաքվի, շատ ավելի լավ կլինի մեծ քանում, այսինքն ոչ թե շատ ավելի լավ կլինի, նորից եմ շեշտում, ծնողները պարտավոր են ուղղակի այս ամեն ինչի հետևից էթալու, այս հարցի ուշադրության կենտրոնում պահելու ու ստիպելու, պարտադրելու, որ իրենց ներկայացնեն այդ ամեն ինչը։ Դա ուղղակի ձեր պարտքն է, ձեր զավակների, ձեր աղբերների, ձեր ծնողների հանդեպ, ովքեր որ այսօր չկան։ Դա իրոք պարտք եմ համարում։ Ու դրանից ելնելով խնդրեմ, որ մի գոնե մի 3-4 օր, չնայած ծնողներն ասել են, որ ամամու ամսի 18-ին, թե 20-ին, չեմ կարող հիմա հստակ ասեմ, հավաքվելու են իրար գլխի, այսինքն արդեն այդտեղ այդ մեծ օր մի քանի հոգի կհավաքվեն միանգամից շատ քանակի, բայց որ այլ ծնողներ, ովքեր որ ասենք ոնց որ մեր հետ շփում չունեն, կապ չունեն, իրանք իմանան, որ կփորձենք կնենց անենք, մի հատ պետք է լավ ավել եւս մեկ անգամ կհայտարարեմ, չեմ զլանա, որ հստակ, բայց ամենայն հավանականությամբ այտենց կանենք, որ այս դիմումը գտնվի ազգային ժողովի մոտ, մի քանի օր, որ մարդիկ մոտենան, ստորագրեն, միանան այս պահանջին։ Ոստի խնդրում եմ ուշադրություն այդ ամեն ինչին պաստանի պահեք, որ հետո չասենք, վայ, մենք չգիտենք, վայ, մենք մոռացանք, վայ, մենք չհասցրինք, վայ, մենք ռայոնից էինք։ Դրա համար մի 3-4 օր
կկազմակերպենք այս թղթերը, որ լինի ԱԺ-ի մոտ, կմոտենաք ԱԺ-ին, այնտեղ կստորագրեք, ձեր կարակ դաժե այդ թղթի վրա գրեք զոհված Էսինչյանի հարազատ էսինչ, որ հանգարց չասեն փողոցից մարդիկ են բռնել ստորագրել զոհվածի կամ անետ կորածի հարազատ, ասենք Էսինչյան էսինչ, Էսինչյան էսինչ, զոհվածի հարազատ Էսինչյան էսինչ, ինձ թվում է թղթի խնդիր չի լինի, ու այս ամեն ինչը հանձնվի ազգային ժողովին ու սպասենք իրանց պատասխանին։ Սա օրենքով, թուղթ, համասով, լրիվ ճիշտ ձևով։ Պատասխանից արդեն հետևանքները, մնացած գործողությունները արդեն պարզ կլինի իրանց պատասխանից հետո։ Այսի հիմնական հայտարարությունը, որ ուզում էի անպայման անել, բայց մի հատ սենց հարց կա, որ երեկվանից էլի հանգիստ չի տալի, որովհետև մարդիկ խոսում են, առանց հասկանալու ինչ են խոսում, մարդիկ քարոզներ են անում, հոգևորականի անդերցանքի մեջ քարոզներ են անում, առանց հասկանալու իրանց քարոզը ինչքան ցավ կարա մարդկանց պատճառի։ Ուրեմն հարցը վերաբերվում է երեք Սուրբ Գևորգում տեղի ունեցած պատարագից հետո ինչ-որ մի հատ, ուղղակի ես իրան չեմ ուզում սրբազան ասեմ, ազնվությամբ սրբազան ասեմ, որ սրբազաններին վիրավորում, ինչ-որ Վազգեն ինչ էր։ Ու այս տերդերը սենց բարի լայն ժպիտով, սենց դեմքին, սենց մի հատ բարություն է քարոզում, այնտեղ գիտեք, ու ինքը իր խոսքի մեջ կարակ միացնեք նայեք, ոչ մի ավելորդ բան չեմ ասում, խոսքի մեջ ինքը սենց արտահայտություն անում, որ սիրելիներս, մենք պետք է սովորենք մեր իշխանություններին սխալ կատարելուց հետո ոչ թե միջոցներ մանկանք ավելի շատ ինչ-որ ցավոտ պատժելու համար, այլ ոնց որ ըմբռնումով մոտենանք ներողամիտ ըլնենք։ Ուրեմն ընկեր տերդեր, այդ որը տենց ներողամտության քարոզ ես անում, դու գոնե հասկանում ես ինչ ես խոսում, դու ասում ես ներենք ում սխալի պատճառով թիվ հիմա հնչեցնեմ, էլի պետք է սկսեմ վայրահաշ տալ, ասեն 5000 չի, լսեք, 3833 հոգի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը թիվը հնչեցրել, ճիշտ է, չենք հնարում, դե ուրեմն սենց, որ իրանք այդքան ազնիվ են, մաքուր են, ճիշտ են, իրանց հրապարակած թվերի մեջ, ճիշտ է, ես իրանցից պահանջում եմ հետևյալը, թող անպայման 3833 հոգու էլ անուն ազգանուն հայրանուն ծննդյան թվերով հրապարակեն։ Դե եթե իրանք այդքան վստահ են իրանց թվերի մեջ, թող հրապարակեն։ Այդ վաղ կիմանանք 3833-ը 5000-ը թե 6000-ը, որտեվ եթե արդեն մարդկանց անունները չհրապարակեն, են մարդիկ կհելեն, ինձ թվում է կասեն, հո բարա, բա իմ երախու, բա իմ աղբոր, բա իմ ընկերոջ, բա իմ հոր անունը խի չասիկ։ Դե ասեք կարակ, թե պետք է հիմա էլ ասեք բանա անձնական տվյալների հրապարակ, արա այդ մարդիկ արդեն չկա, զոհված են այդ մարդիկ, ինչ անձնական տվյալների հրապարակում, հակառակը դուք պարտավոր եք այդ զոհված տղեկի անուն ազգանունները հատ առ հատ մեծարելով եւ փառք տալով հանրայնացնեք, որ ժողովուրդը ճանաչի իր հերոսներին։ Կարակ, դե արեք, ցույց տվեք, կողեք աչքս, ասեք, տեսար Ղուկասյան Արսեն, որ 3833 այլ ոչ թե 5000 կամ 6000 կամ եւ այլ։ Բայց իհարկե շատ եմ կասկածում, որ դա կանեք, քանի որ դուք շատ լավ գիտեք, որ այդ զոհերի քանակը այդ ձեր հրապարակած թիվը չի, բայց դրան չեմ բանանում։ Հիմա տերդերին
շեղվեցի տերդերից, դու ասում ես ներեմ ում, ներեմ մի ղեկավարի, որոնց սխալ, ոնց որ դու ես ասում, սխալների համար չդնեմ, չխարկոցեմ, այլ ներողամտոր, ում սխալի պատճառով հազարավոր տղեկ են զոհվել, դու հիմա ինձ ասում ես, որ ես իրանց ներեմ, այդ տեսակի մեղ գործած մարդկանց ըստի Աստված չի ների։ Մենք ով ենք ներենք։ Մենք պետք է պահանջենք, ստանանք իրանցից բոլորից մեղավորներից իրենց արժանի պատիժը։ Նորից եմ ասում, կապ չունի վարչապետը, նախարարը, նախկին նախագահը, ով չի, սև շուն, բալակ թուլա, միևնույն է ով է։ Սխալ արը, սխալ կատարած գործողությունների հետևանքով աղբեջան հազարավոր տղեկ են զոհվել, պատասխանը պետք է տրը։ Հիմա այս դիմումը, որ պատրաստել ենք, հենց առաջի քայլերից մեկն է սրանց պատասխանատվության եթխը, ու իրանք ստիպված կպատասխանեն, ուզեք թե չուզեք կպատասխանեք դուք մեր բոլոր հարցերին, որովհետև երբ որ դուք ներկայացնեք, մենք էլ ունենք արդեն ներկայացնելիք, բա որ իմանանք տնանք ումն եք հարցաքննել, ումը չեք հարցաքննել, ով պետք է հարցաքնվել, չի հարցաքնվել, ում արածներն է ծածկադմփոց արել, ճամփու դրել, ինչա դե ձեր հրամանը, այդ սա պետք է ասվի հանրային ձևով, քանի որ նորից եմ շեշտում, այս հարցը հանրային հետաքրքրություն ներկայացնող հարց է։ Ու ծնողներ ջան, խնդրում եմ ձեզ, եւս մի անգամ, ամեն անգամ ես ձեզի դիմելուց խնդրանքով եմ դիմում։ Ելեք այս հարցում միասնական։ Իմացեք, ճշտեք, իմ համարը ով գիտի, կարակ կիմանաք որտեղ է, կասեմ որտեղ է, թուղթը որտեղ է, կմոտենաք կստորագրեք։ Տերդերներին էլ խորհուրդ կտամ առաջինը մի հատ իրանք իրանց նայեն։ Հələ թոմյա եթան իրանք իրանց մեղքերի մար թողություն խնդրեն, հետո նոր մեզ ասեն, որ մենք մեղավորներին ներենք։ Ես չեմ ներում, իմ որոշումը դա է, ես չեմ ներում ոչ մեկին, ու ցանկալի է սրանից հետո հոգևորականները նման արտահայտություններ չանեն, քանի որ այդ արտահայտությունը շատ վիրավորական է, ու ես չեմ պատրաստվում ներեմ ոչ մեկին, իրանց արածի համար։ Այսքան է ժողովուրդ ջան, ասելու բան ճիշտ է, շատ կա, որ սենց մեկ նստում ես առավել ևս, որ պարապ տունը նստած ես, սենց հա ես ինտերնետը քրքրում ես, հա լսում ես, հատկապես այոց ամենայն վարչապետի խոսք ու զրույցը, որ լսում ես, вообще կրիշդ փախնում է, ուզում ես արձագանքես, ասես, բայց դե մեկը հասկանում ես միևնույն է, ասած չասած եմ, որ մենք ժողովրդով նա լավ խոսք է, հնուց եկացած ասում է, այս ծևին սավում ինչ անի, խևին խրատն ինչ անի։ Հիմա ինչ է ուզում մի մարդուց, որ ելնում ասում է, ինչի ենք մենք քրիստոնյա, Նիկոլ Փաշինյան, между прочим, այդ հարցը կիսատես է տվե, խիչ ես են մի կեսն է տվե, այդ հարցը вообще-то երկու հարցից է բաղկացած, բայց դու ոնց որ այդ մի կեսը տվեցիր, այս մի կեսին հələ սպասում ես տնաս ոնց կեփես, ոնց կուտվի, նոր հետո շարունակես, հենց ինչի ենք մենք քրիստոնյա, շարունակությունը հետո կասես, չէ, այդ ոչ մուսուլման, չէ, դու տանում ես, չէ դրան, մարդկանց մեջ բան անես, ասես խենք մենք քրիստոնյա, ինչա թե Տերթատը մի օր հելավ առավոտ քնից հելավ, հրով արտակ ստորագրեց ու ասեց այսօր, արա դե լավ էլի, սաղ ջրիր գնաց, հենց հելան, դու արը դե պրինցիպի մի այդ տերթատը դու ես, Նիկոլ, թակավոր ես, չէ ամենայն հայոց, եսա դու էլ վաղը կարող է քնիցը թելնես, ասես վсё ախպեր, այսօրվանից էլ քրիստոնյա չենք, ինչ քրիստոնյա, ինչ քրիստոնյա, արեք դառնանք ախպեր, մուսուլման, չգիտեմ, ասում ես, պամոյմու մի տեղը տենց արտահայտություն ասել ես, մարդիկ
ազատ են իրանց ընտրության մեջ։ Դե որ մարդիկ էլ ազատ են հիմա, մարդիկ էլ կմտածեն կասեն, արա դե ճիշտ ասեմ, յանը մեզ քրիստոնեությունը ինչ է նա, ինչքան պաղծավաց տերդեր կան ատեն, չնայած այդպես չի իրականությունը, մեր հոգևորականները շատերը շատ լավ, շատ մաքուր, շատ բարձ մարդիկ են, իհարկե կան նաև մեջները, տեսնում եք ձեր աշխով ինչքան պաղծավացները կան, դե բայց մեն հասարակ մարդն ինչ պետք է մտածի, հարա դե ճիշտ ասում էլի Նիկոլյանը, ինչ չես այդ պետք է։ Կելեք եթանք մուսուլման դառնանք։ Տեսեք գործարարներին խորհուրդ կտամ բան արեք թլպատվելու լաբորատորիաներ դրեք, են բանի լաբորատորիաները ոնց էր կորոնայի լաբորատորիաները, որ վրա աճավ կորոնայի վաղթով, հիմա էլ բան դրեք, ժողովուրդ ջան, կարգին փող կբերի, թլպատվելու լաբորատորիա դնեք։ Փողին մուննատ, փողը տանք հերթի տակ սույնատվեն, չէ, բայց փող շատ եք սիրում, էլ ախր, դրա համար եմ ասում, փողի գերի մի էլ եք ժողովուրդ, ես աշխարհից բան չեք տանելու, դագաղը բարգաժնիկ չունի, հայել ասել եմ, միշտ էլ ասել եմ, դագաղը բարգաժնիկ չունի, ոչ մեկը ոչ բան չեք տանելու, թողելու եք անուն թողեք, որ ձեզնից հետո աղբեջան մարդիկ հիշեն, լավ անունով, քաղցր անունով հիշեն, հաշտը գյորներդ քրվեն։ Դա համար այդ նյութապաշտությունը մոռացեք, խնդրում եմ։ Դա ընդհանուր։ Բայց կոնկրետ այսօրվա իմ եթերը կապված էր այս դիմումի հետ, խնդրում եմ հետևողական եղեք, ուշադիր եք, կազմակերպված ձևով չեմ ուզում ավելի խիստ ասեմ, բայց թեթև կասեմ, ով իր բալի հիմար պատասխան չուզի, ով իր երախու թափած արունի հիմար պատասխան չուզի, ինքը ամենավերջի տաղանալավ, սենց ասեմ, կուլտուրական, չեմ ուզում ասեմ, համբարվականի զավակա, ուրացողա, բայց իրականությունը տենց է, ով չունի պատասխան ստանալու, ինքը ուրեմն ուրացել է իր երախում, իսկ ով իր բալին ուրանում է, ինքը համբարվականի զավակա։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան, խաղաղ մնացեք, տունն է մերևացեք, լավ մնացեք, սիրում եմ Սաղիթ աղբեր, բայց այդպես չէ, էլ են ձավիկներով չէ, ադուշի եմ սիրում Սաղիթ, լավ մնացեք, ցավները տան։